Էդուարդ Սուքիասյանի գլխավորած պատվիրակությունը մասնակցում է Դուբլինում ընթացող Growth Frontiers Global համաժողովին։ Ավիացիայի գլոբալ միտումների շուրջ գործարար քննարկումների այս միջազգային բիզնես ֆորումին FlyOne Armenia-ի թիմը մասնակցում է երկրորդ անգամ։ Ավիաընկերության ղեկավար կազմը գլխավոր տնօրեն Արամ Խաչատրյանի գլխավորությամբ կարևոր ու օգտակար հանդիպումներ է ունեցել ավիացիոն ոլորտի միջազգային գործընկերների և առաջատար կազմակերպությունների հետ, միտված Հայաստանի և տարածաշրջանի ավիացիոն կարողությունների զարգացմանը։ Ամփոփելով նախնական արդյունքները, ուրախ եմ նշել, որ առաջիկայում, ի թիվս նախկինում հայտարարվածի, մեր նավատորմում կունենանք նոր համադրումների հնարավորություն։ Տեսանելի ապագայում սպասեք բեկումնային նորությունների, որոնք վերաբերելու են օդանավերի լիզինգի ոլորտում մեր դիրքերի որակական փոփոխությանը, հայտնել է Սիլկապիտալի խորհրդի նախագահ, FlyOne Armenia ավիաընկերության բաժնետեր Էդուարդ Սուքիասյանը։ Growth Frontiers Global-ը միջազգային համաժողով է, որը կենտրոնացած է ավիացիայի ֆինանսավորման, լիզինգի և ոլորտային զարգացումների վրա։ Այն միավորում է ավիացիոն արդյունաբերության առաջատար ընկերությունների ղեկավարների, ակտիվների կառավարիչների և ներդրողների, քննարկելու աճի ռազմավարություններ, ֆինանսավորման միտումներ և ոլորտի հիմնական մարտահրավերները։ Այս մասին տեղեկանում ենք FlyOne Armenia ավիաընկերության ֆեյսբուքյան պաշտոնական էջից։